այնտեղ ասեցին, որ հայաստանցի ա, ինքս տեղ ապրում, հետո սկսեցին ինձ հարցաքննելը, ասեցի, էս ձև, էս ձև, ես եկել եմ ստե, աշխատում եմ էլի, երեխեքս Հայաստանում են, 20 թվին որ երեխեքս տեղափոխվել են Հայաստան, ես չեմ, երեխեքս դժվար էին ապրում, ես եկել եմ նորից իմ աշխատանքը շարունակում, որ իմ երեխեքիս եմ օգնում։ Ասեց, մենք քո հետ ոչ մի բան չունենք անելու, մենք քեզի ոչ մի բան չենք ասի, բայց ես վախենում եմ, մեկ կամ ինձ սպանեք ստեղ, կամ էլ թողեք ես ինձ էլի ստեղից մոստից գցեմ ցած, ես ուզում եմ մեռնեմ, ես չեմ ուզում էտամ Բաքու։ Սա դե քեզի Բաքու չենք տանի, մի վախեցի։ Մենք քեզի ոչ մի բան, շատ, շատ, ահավոր շատ են եղել ու զինված, որ քայլափոխը միլիարդներով լցված են եղել, տեղ ու զտար չի եղել այնտեղ, որ քայլափոխի դերտում է, սաղ իրանք են, ավտոյով տանում են, ճոտը չի երևում զորքերի։ Ավտոյով ահագին տարել, մինչև Աղդամ են տարել ինձի, սաղ զինված զորքեր են, աղջիկները զինված։